Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 66 Հետևելով այգիևանի օրինակներին կարթա թվերը եւ դրանք գրիր միայն թվանշաններով 2318 24185 162324 196718 48516 2897 444444 218084 48006 2087 404004 196718 48516 2008 333033 Ուզում <ísim> եմ մի փոքրիկ գաղտնիք ասել նրանց, համար ովքեր չեն պատկերացնում, թե որտեղից ենք ստանում նշված զրոները։ Օրինակ եկեք վերցնենք 2008-ը։ Մենք գիտենք, 1000-ի վը իր մեջ բաղադրնակում է 3 0։ Նշանակում է 1000-ի բառը ասելուց հետո մենք պետք է ունենանք 3 թիվ։ Մեկը միավորն է լինելու, մեկը տասնավորը, մյուսը հարյուրավորը։ Եթե մենք հայտնի միայն միավորը նշանակում է միավորից առաջ գրելու ենք 2 0։ Դա նշանակում է, որ հարյուրավորները եւ տասնավորները հավասար են 0-ի։ Իսկ եթե Օրինակ 333033-ի դեպքում, երբ ունենք և տասնավորը եւ միավորը, սակայն չունենք հարյուրավորը, 33-ից առաջ մենք պետք է գրենք միայն 10։ Մենք առանձեջտ է որպե՞սի 1000-բառից հետո ունենանք 3 թվանշան։ Բարժություն 385։ Թվերը գրի՛ր թվանշաններով։ 346438 22877 55008 1400 120005 վażությունը 386 որքան դրամ պետք է ավելացնել յուրաքանչյուր խմբին 10000 դրամ դարձնելու համար նախ պետք է գումարենք եւ գտնենք թե յուրաքանչյուր խմբում որքան դրամ կա թղթադրամները երևում են 5000-ին գումարած 1000 գումարած 2 անգամ 500 Ստացված պատասխանը կհանենք 10000-ից։ Նույն ձևով 2-ը մյուս տարբերակները կլուծենք։ 2 անգամ 1000-ին գումարած 5000 գումարած 500, ստացված պատասխանը կհանենք 10000-ից։ 5000-ին գումարած 1000 գումարած 500 գումարած 200 եւ դarctял ստացված պատասխանը կհանենք 10000-ից։ Բարձություն 387։ Փորձիր կրահել օրինաչափությունը եւ խմբերը լրացնել եւ ես երկու տարբերությամբ։ 200-ից հանած 100, 210-ից հանած 110, 220-ից հանած 120։ Հաջորդները կլինեն 230-ից հանած 130, 240-ից հանած 140, քանի որ թվերն աճում են տասնյակներով։ Նույն ձևով կարող եք լուծել մյուսները։ Տարբերություն տեսնում եմ բ տարբերակում տվերն ավելանում են միայն առաջին սյունակում գ տարբերակում տվերն ավելանում են միայն երկրորդ սյունակում իսկ դ տարբերակում թվերը նվազում են երկրորդ սյունակում 400 300 90 380 հաջորդը կլինի 370 եւ 360 վարժություն 388 գծապատկերին համապատասխան կազմիր արտահայտություն եւ հաշվիր արժեքը Վերևում տրված գործողությունները մենք կվերցնենք փակագծերի մեջ։ Փակագիծը կբացենք 323-ի ցանացուցներեք։ Փակագիծը կփակենք, կդնենք բաժանման նշան։ Դարձյալ փակագիծը կբացենք 514-ի ցանաց 454։ Փակագիծը կփակենք, կդնենք հավասարման նշան։ Մենք գիտենք, նախ հաշվելու ենք փակագծերի ներսում եղած գործողությունները, ապա ստացված պատասխանները բաժանենք իրար։ Բ՝ տարբերակը Փակագիծը բացում ենք 1000-ից -820, փակագիծը փակում ենք դնում բաժանման նշանը, դարձյալ բացում ենք փակագիծ 185-ից -165, փակագիծը փակում ենք եւ վերջում ունենք։ Ստացված պատասխանին գումարած 316։ Նշանակում է վերջին փակագծից հետո դնելու ենք գումարած 316 եւ նորմի են հաշվելու են արտահայտության արժեքը։ Գործողությունները կհաշվենք այսպես։ Նախ կհաշվենք առաջին փակագծերի մեջ եղած գործողությունների արժեքը, ապա երկրորդ։ Երրորդ քայլով ստացված պատասխանները կបաժանենք իրար եւ վերջին պատասխանին կգումարենք 316։ Բաժանում 389-ը՝ տառերը փոխարինիդ համապատասխան տվանշաններով։ Մենք արդեն ունենք փորձը։ Եթե միանման են տառերը, նշանակում է Պետք է հիշենք թվի կազմությունը։ 0 թվի կազմության մեջ ունենք 2 զրոներ։ 0 * 0 = e 0։ 4 թվի կազմության մեջ ունենք միանամ 2 եւ 2, նշանակում է a = 2-ի։ 2 թվի կազմության մեջ ունենք 1 եւ 1, նշանակում է s = 1-ի։ Ստացանք 120-ին = 120։ b-տարբերակում հայտնի է միայն 8-ը։ 8 թվի կազմության մեջ ունենք 4 եւ 4 նշանակում է կն = 4-ի։ Պատասխանում դեպի աջ 8-ից կն կգրենք 4։ 4 թվի կազմության մեջ միանման ունենք 2 եւ 2։ Ան կփոխարինենք 2 թվանշանով եւ վերջում։ Ինչ թիվ պետք է գումարենք՝ իրար որպեսի ստանանք նույն թիվը։ Դարձյալ 0-ն է։ Մենք ճանենք այնպիսի թվ, որը կգումարենք հենց իրեն և կստանանք նույն թիվը։ Գումարման դեպքում թվերը միշտ աճում են, բացի զրոյից։ Պատասխանը կստանանք այսպես. 425 + 420, 420 = 845։